Յակով Էրիկի Սարգսյան, լեյտենանտ. Ծնվել է 1996 թվականին Ստեփանակերտում, նոր էր ընտանիք կազմել։ Մասնակցել է ապրիլյան քարորյային, 2018-ից ծառայել է Արցախի ազգային անվտանգության ծառայությունում։ Պատերազմի առաջին իսկ օրից միացել է հայրենիքի պաշտպանությանը, կռվել քաջաբար։ Կյանքը տվել է հանուն հայրենիքի նոյեմբերի 5-ին, Շուշիի համար մահվող մարտերում։ Հետմահու պարգևատրվել է արիության մեդալով և մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։